Helicane. Երկու վստահված, կարող եք գտնվել, բայց մենք դրանում չենք։
Ինչուքանթիվ նրա նման որ մեկը մի հստակված անց մի բաղական ուժի առավոտվանից երկու անգամ ես ներկայանում եմ բանա քաղաքացիների վիրավորում ում զգում ա որ հնարավոր ա այլ քաղաքական ուժ ընտրի ասում ա թուրք դավաճան այս տիպի բառերով վիրավորում ա անկապ տարիքով մի մարդ ես ոստիկանի խնդիր դա այո ես դիմեցի նախագահին որ հասկանալու լինի ես մասին ասա դիմեցի նախագահին որ նախագահը դիմի ոստիկանին որովհետև ես դիմում եմ ասում նախագահը պիտի դիմի ոստիկանը դիմեց ոստիկանը նախագահը դիմեց ոստիկանին սա սկսեց ընդդեմից կռիվանել քաշքշել ու դարձավ մեծ պատմություն ողջից ելել կամ արդեն ողջի որ ասեք ինչա պատահել վստահած անձ իրավունք ունի երկու հիմա քարտուղարը արձանագրություն է կազմում որտեղյալ մարդուն տարածքից հեռացնեն որովհետև սաբոտաժ առաջացնում չէ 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 գնել նման իրավունք չկա ամեն քուսակցում երկու անձ իրավունքի դեպքում այնտեղ ամ ասում հավես էս ամենը դրա համար չի բայց եթե պատմից ասեմ նորից վստահած անձ մի քաղաքական ուժ ի՞նչ այդ ոստիկանների ընտրելները ոստիկանների դիմեցին ոստիկանների ի՞նչ արեցին ասացին արձանագրություն կազմեք ստորագրել եթե բոլորը համաձայն են տանել քարտուղարը նստած զրահը ինչի համար են բողոքում մարդիկ քարիական հերոս են ես ոստիկան չեմ ծավալ ես ձեր կողմը լսեցի ասեմ եք ասա դրանք էստեղ չեն եղել ջան ուրեմն ժամը 7:15-ը ասել եք ձեր սպասել եմ Մենք դարմացում ենք ստեղծել բարի շնորհակալություն արդյունք։ Ժողովուրդ, մտրություն եք կազմակերպում, մարդիկ դուրս են խաչվում